Հայտարարություն լուր ձեզ հարգելի ժողովուրդ։ Եթե հիշում եք մարտի 17-ին ազգային ժողովրդական բևեռը նամակ խնդրանքով դիմել էր Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանությանը, նամակ խնդրանքով դիմելով Ամերիկայի Միացյալ Նահանգների կառավարությանը, առաջարկելով որպեսի ԱՄՆ-ն քննարկի և հետագայում դրական լուծում տա Հայաստանի Հանրապետությանը, ԱՄՆ-ը ոչ ՆԱՏՕ անդամ գլխավոր դաշնակցի կարգավիճակ շնորհելու հարցը։ Օրեր առաջ Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատնից մենք ստացանք պատասխան նամակը, որի բառացի թարգմանությունը ես հիմա կընդգրկեմ ձեզ։ Շատ շնորհակալ ենք ձեզ համար, որ ձեր նամակում, որ ուղղված էր ԱՄՆ կառավարությանը, դուք հիշատակեցիք մարդասիրական այն օգնությունն ու ազատակությունը, որը ԱՄՆ-ը ցուցաբերել էր Հայաստանին ողբերգական դեպքերից հետո 1915 թվականին։ ԱՄՆ-ը շարունակում է նվիրված մնալ օգնելու Հայաստանում ուժեղացնելու իր ժողովրդավարական ինստիտուտները, իր կապերը արևմտյան ինստիտուտների հետ և իր ինտեգրացիան ռեգիոնալ և գլոբալ տնտեսությանը, օգնելով նաև ուժեղացնել Հայաստանի ինքնիշխանությունը։ Մենք կշարունակենք աշխատել ձեր կառավարության և Հայաստանի ժողովրդի հետ։ Ուժեղացնելու մեր համագործակցությունը և մեր կապերը։ Սա մեր գլխավոր իրական դաշնակցի դեսպանի ստորագրության պատասխան նամակն է, որտեղ կան երեք կարևորագույն ուղերձներ։ Ուղերձ համար 1. ԱՄՆ-ը սատարելու է Հայաստանի կապերի հետագա զարգացումը արևմտյան ինստիտուտների հետ։ Ուղերձ համար 2. ԱՄՆ-ը սատարելու է Հայաստանի ինքնիշխանությանը։ Կրկնում եմ, ԱՄՆ-ը սատարելու է Հայաստանի ինքնիշխանությանը։ Վլադիմիր Պուտին, լսում ես։ Ուղերձ համար 3. ԱՄՆ-ը աշխատելու է Հայաստանի կառավարության և Հայաստանի ժողովրդի հետ։ Հարգելի ժողովուրդ, մեր ձայնը այլևս լսելի է։ Շնորհիվ ձեզ, շնորհիվ ձեր այստեղ լինելուն, և ես չեմ կասկածում, որ հաջորդ մեր հանրավակներին ձեր քանակը գնանալ շատանալու է, այսպիսի նամակների քանակն ու բավարտակությունը շատանալու է, և հաշված ամիսներ անց առաջին հանրապետությունը վերածնվելու է։ Ոչ նախկին, ոչ ներկա, ազգային ապագա, ոչ նախկին, ոչ ներկա, ազգային ապագա, ոչ նախկին, ոչ ներկա, ազգային ապագա,